Իրանի շուրջ ստեղծված իրավիճակի հետևանքով Մերձավոր Արևելքից եւ Հնդկաստանից վերադարձած Հայաստանի քաղաքացիները վերադարձի տոմսերի փոխհատուցման շուրջ 500 հայտ են ներկայացրել արտաքին գործերի նախարարություն։ Այս մասին նշված է Հայաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացրած նախագծում, ստացվել են ինչպես անհատական, այնպես էլ ընտանեկան հայտեր։ Նախնական հաշվարկով փոխհատուցման համար կարող է պահանջվել շուրջ 450 միլիոն դրամ։ Արտաքին գործերի նախարարությունից նշել են, որ դիմումների մի մասը արդեն հաստատվել է եւ քաղաքացիները սպասում են վճարումներին։ Մյուս մասը քննարկման փուլում է։ Ավելի վաղ նշվել էր, որ մինչև 250,000 դրամ փոխհատուցում կվճարվի այն քաղաքացիներին, որոնք հակամարտության պատճառով ստիպված են եղել վերադարձի տոմսերը ձեռք բերել բարձր գնով։ Վճարումը կատարվում է միայն այն դեպքում, եթե ուղևորը ավիաընկերությունից փոխհատուցում չի ստացել։ Տոմսերի փոխհատուցումը նախատեսված է նաև Արաբական Միացյալ Էմիրություններում, Կատարում, Քուվեյթում եւ Իսրայելում ուսում ստացած ուսանողների համար։ Շատվան բնակավայրում ընթանում են կրթահամալիրի կառուցման աշխատանքները, ինչպես հայտնում են Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմից, ծրագիրը իրականացվում է Հայաստանի կառավարության 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակներում։ Շատվանի կրթահամալիրի կառուցման ծրագրի պայմանագրային արժեքը կազմում է շուրջ 1 միլիարդ 642 միլիոն դրամ, որը ամբողջությամբ ֆինանսավորվում է պետական բյուջեի միջոցներով։ Նոր կրթահամալիրի կազմում կգործեն դպրոց 144 աշակերտի համար եւ մանկապարտեզ 80 սանի համար, ապահովված ժամանակակից չափորոշիչներին համապատասխան բոլոր անհրաժեշտ պայմաններով։ Ծրագրի ավարտը նախատեսվում է 2027 թվականի գարնանը։ Հայաստանի կենտրոնական բանկի հրապարակած տվյալների համաձայն 2026 թվականի ապրիլ ամսվա դրությամբ Հայաստանի ռեզիդենտների արտարժույթային ավանդների եւ փոխառությունների հարաբերությունը կազմել է 27.6%, որը 2025 թվականի համադրելի ցուցանիշի համեմատ նվազել է 3.4%-ային կետով։ Ռեզիդենտների արտարժույթային ավանդների եւ փոխառությունների հարաբերությունը ռեզիդենտների ընդհանուր ավանդներին եւ փոխառություններին եւս նվազել է 4.2%-ային կետով եւ կազմել 31.9%։ Մեր երկրի ռեզիդենտ ֆիզիկական անձանց արտարժույթով ծպահանջ ավանդների եւ փոխառությունների կշիռը ռեզիդենտ ֆիզիկական անձանց ընդհանուր ծպահանջ ավանդներում եւ փոխառություններում կազմել է 36.8%, որը 2025 թվականի մարտի համեմատ նվազել է 5.8%-ային կետով։ Հայաստանյան առևտրային բանկերն ու վարկային կազմակերպությունները շարունակում են առավել շատ միջոցներ ներգրավել արտերկրից եւ հետեւաբար արտարժույթային ռիսկից խուսափելու նպատակով ձգտում են դրանք տեղափաշխել այն արժույթով, որով ներգրավել են։